Նախագահի աշխատակազմը ստացել է Արսեն Թորոսյանին առողջապահության նախարարի պաշտոնից ազատելու վարչապետի առաջարկը։ Այս մասին տեղեկությունը Factortv-ի հետ զրույցում հաստատել է նախագահի օգնական Հասմիկ Պետրոսյանը։ Արսեն Թորոսյանը առողջապահության նախարար էր նշանակվել 2018-ի մայիսի 12-ին։ Հայկական ժամանակի տեղեկություններով Թորոսյանը նշանակվելու է վարչապետի աշխատակազմի ղեկավար, իսկ Էդուարդ Աղաջանյանը դիմում է գրել այդ պաշտոնից ազատվելու համար։ Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի զինվորականները ստուգում են անվանական ցուցակները հակամարտությունից հետո ռազմագերիների փոխանակման համար։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, փոխանցում է այսօր AM-ը։ Լավրովի խոսքով Ռուսաստանը ցանկանում է ջանքեր գործադրել, որպեսզի վերջապես փակվի հայ գերիների վերադարձի հարցը։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արմանդ Հատոյանը տեղեկացնում է, որ այսօր պաշտոնական նամակով դիմել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրչիկին ադրբեջանից գերիների վերադարձի և նրանց իրավունքների պաշտպանության հարցով։ Արցախում մեկնարկել են Մարտակերտ քաղաքի շրջակայքի ականազերծման աշխատանքները։ Այս մասին հայտնել են Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից։ Նոյեմբերի 23-ից Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի ինժեներական ստորաբաժանումների կողմից ականազերծվել է 551 հեկտար տարածք, 205 կիլոմետր ճանապարհ։ Ազգային ժողովի այսօրվա նիստի ընթացքում ներկայացվել է Լուսավոր Հայաստան խմբակցության նախագիծը, որի առաջին կետով սահմանվում է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական ներկայացնի վարչապետի պաշտոնից։ Նիստերի դահլիճում Լուսավոր Հայաստան և իմ քայլը խմբակցությունների падգամավորների բանավեճից հետո քվեարկության արդյունքում նախագիծը չի ընդգրկվել լիագումար նիստերի օրակարգ։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը հայտարարել է, որ խորհրդարանի նիստերի օրակարգը չի համապատասխանում այն խնդիրներին, որոնց բախվել է երկիրը։ Պատգամավորի խոսքով, եթե իշխանությունը չի հասկանում, թե ինչ է կատարվում, ապա պետք է հրաժարվի քաղաքական պատասխանատվությունից։ Նրա կարծիքով անհրաժեշտ է, որ ռուսաստանյան մի զորախումբ լինի Մեղրիում, մի զորախումբ էլ Սիսիանում։ Իմ քայլական պատգամավորները հակադարձել են, որ ընդդիմությունը շահարկում է հետպատերազմյան իրավիճակը, գերիների Սյունիքի անվտանգության հարցերը։ Նրանցից Արփի Դավոյանը ասել է, որ միայն մեկ խնդիր ունեն և դա ընդդիմությունն է, իսկ Վաղարշակ Հակոբյանի հոսքով ընդդիմությունը գերիների հարցը շահարկելով իշխանության աթոռն է ուզում վերցնել։ Հայաստանը պետք է անհապաղ հայտարարի, որ դադարեցնում է բոլոր քաղաքական քննարկումները Ադրբեջանի հետ, մինչև Ալիևը ներողություն չխնդրի։ Այս մասին այսօր ազգային ժողովում հայտարարել է անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը։ Նա հիշատակել է Ադրբեջանի նախագահի Շուշիում արած հայտարարությունները, թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը այլևս գոյություն չունի, և նշել է, որ Հայաստանի իշխանությունները չեն արձագանքել սրան։ Նրան հակադարձել է իմ քայլական պատգամավոր Տաթևիկ Հայրապետյանը, նշելով, որ կառավարությունը անարձագանք չի թողել պաշտոնական Բաքվի հայտարարությունը։ Արտաքին գործերի նախարարությունը պատասխանել է։ Ազգային ժողովի նոր պատգամավոր Աննա Գրիգորյանը, որ պատգամավորի լիազորությունները ստանձնելուն պես դուրս է եկել իմ քայլի խմբակցությունից, ցանկանում է երկրում տեսնել միջանկյալ տեխնոկրատների կառավարություն։ Լրագրողների հետ զրույցում նա ասել է, որ այս պահին չի տեսնում այդպիսի մարդկանց, չի սատարում ներկայում գործող որևէ քաղաքական ուժի։ Կորոնավիրուսից հիվանդանոցում բուժվող նախագահ Արմեն Սարգսյանը առաջիկա օրերին դուրս կգրվի բուժհաստատությունից, այս մասին հայտնել են նախագահի աշխատակազմից։ Սարգսյանը բուժումը կշարունակի տնային պայմաններում բժիշկների իսկողության տակ, նրան ցուցված է անկողնային ռեժիմ։ Ապաքինվելուց հետո և բժիշկների համապատասխան թույլտվությունը ստանալուն պես նախագահը կվերադառնա Հայաստան, ինչ այդ կշարունակի աշխատել հեռավար։ Այսօր ժամը 11-ի դրությամբ Արցախում կորոնավիրուսի 8 նոր դեպք է գրանցվել, կատարվել է 58 թեստավորում, տեղեկացնում են Արցախի առողջապահության նախարարությունից։